Սիրելի հետևորդներ, ռասկլադ կանենք տարո։ Հիմա ես լավ կխառնեմ, հարցը կլինի այսպիսին։ Սիրելի հետ է կապված լինելու, միգուցե ձեր միջև ինչ-որ բան է եղել և դուք ցանկանում եք իմանալ, միգուցե ինչ-որ մեկի հետ քննարկում է, խոսում է ձեր մասին, հա, ձեր պարտները կամ ինչ-որ մեկը և այլը, կցանկանայիք իմանալ ով և ինչ է խոսում ձեր մասին։ Հարց եք տալիս, ով և ինչ է խոսում ձեր մասին հիմա։ Եվ ես անցնում եմ կանխատեսման։ Տեսնենք ով և ինչ է խոսում ձեր մասին։ Տեսնում եք, մոգ քարտն է։ Միայնակ մարդ է խոսում ձեր մասին, բավական մանիպուլյատոր, ով շատ հարցերում չոր է դուրս եկել, միայնակ անձնավորություն է, ունի կյանքի փորձ, համոզելու ունակություն։ Եվ տեսնենք այդ ինչ է նա խոսում ձեր մասին, ներկա դրությամբ, որ դուք բաժանվել եք, տեսնում եք, վիճվել եք, այսպես։ Էլ ինչ է նա խոսում ձեր մասին ներկա պահին, որ ազատվել է ձեզանից, վերջապես, և նա բավականին գոհ է և բարկացած է ձեզ վրա։ Էլ ինչ է խոսում նա ձեր մասին։ Դա ձեր ֆինանսների, ռեսուրսների հետ է կապված, որոշ մարդկանց մոտ հնարավոր է Ալֆոնսի մասին է խոսքը, որ շատ գոհ է, որ տարել է ձեր հաջողության էներգիան, ձեր ֆինանսները, ձեր ռեսուրսները, էլ ինչ, այո, այնպես արել, որ դուք սիրահարվեք իրեն և այստեղ նա կարողացել է, հա, տեսնում եք, լեռ պարազիտի նման, այսինքն Ալֆոնսի մասին է այստեղ, այո, խոսքը։ Տեսնում եք, և դուք միգուցե հիմա ձեզ մոտ մի բան այն չի գնում, դա հենց նրա հետ կապ ունի, որ նա տարել է ձեր ֆինանսային հաջողությունը։ Այո, իսկ դուք հիմա կանգնել եք, մտածում եք, ռեսուրսների հետ է կապված ձեր և բավականին բարկացած եք նրա վրա։ Այ թե ինչ է խոսում նա ներկա պահին ձեր մասին։